Շունն ու կատուն, Հովհաննես Թումանյան։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ ոչ որդեանց որդի, ճանկել էր մի գառան մորթի։ Եկավ մի օր ձմռան մտին, կատվի կուշտը տարավ մորթին։ Բարա չողում ուստա փիսո, գլուխս մրսեց, ի սեր Աստծո։ Առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս համար։ Վարձիդ համար միամիտ մնա, համա-համա, շատ չուշանա։ Աչքիս վրա քեռի քուչի, մի գդակ ա, հո մի քուրք չի։ Քու թանկագին խաթր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսալն էլ ամոթ ա։ Ինչ մեծ բան ա, տոհեր օրնած, միայն, միայն մի գդակի վարձ։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բաց-բաց կուճին թափ-թափ տալով ծանր ու մեծ, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուստեն ուր ա, փափախս ուր ա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հագին, շանը տեսավ բեղի տակին, իրեն իրեն քիչ փնթփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարավ, վահ տնաշեն։ Չես թողանում մի շունչ քաշեն։ Հեշտման հո չի, հլա նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրհնած, էդ տենց ասա, էդ բարկանալդ էլ ինչի՞ս ա։ Փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա, էգուց արի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր, գնամ ու գամ։ Ասավ քուչին ու նեղացած վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկար։ Էս անգամը դիպան իրար։ Էլ անպատիվ, անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերն ու մեր, էլ գող փիսո, էլ քաչաշուն, բանը հասավ դիվան բաշուն։ Շունը մինչև գնաց եկավ, ուստա կատուն կոտրն ընկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ, էն կորչի լիներ։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել։ Մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետ ա ուզում։ Իսկ սևերես կատուն հանկարծ ետ ա դառնում ու բարկացած փշտացնում ա՝ մթամ։ Նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։